بنشيك توغ نلوتا وكوتشي كانو بولور هاستاني هارا بتوسان هارا كاتسينرين بولور يريفاني بناكي شنرين اوكي رايس باين كايلومن بوغوتس نروف كام تيس نومن سا اوغي هيرارتساك مام كوتشي كانو مزيس قال يف ميانال որովհետև միացյալ ուժերով ենք հաղթելու անօրինությունները միացյալ ուժերով ենք հաղթելու պատրաստ եք այո մարտական եք أنا أقول لك، أنا أقول لك،
իրենք թափում պահելով այդ հանդիպման փաստը չեն լուսաբանել, սակայն հանդիպումը հանրային ֆորմատի բնույթ է դրում, եւ նախաձեռնությունը իմանալով դրա մասին բնականաբար գնաց ընթառաջ, որպես իր հարցերը բարձրացնի, սակայն մենք տեսանք, որ այդ պաշտոնյաները բացի լավ եմ անում, լավ են քարել, նման արդարացումներից ուրիշ փաստարկներ չունեն, եւ այդ իմաստով հանդիպումը իրենց ձախողվեց։ Եվ դա բնական է, որ նման կարգի բոլոր հանդիպումներն կձախողվեն, որովհետեւ այս կարգի բարձրական մթնոլորտում նման օրենք առաջարկելը ուղղակի բռնություն է քաղաքացիների նկատմամբ։ Իրենք դեռ գիտակցություն, այդ խոսքերից ես ենթադրում եմ, որ կա գիտակցություն, որ իրոք բոլորը դեմ է, մնում է հասկանալ, որ պետք է այդ բոլորի ձայնի բովանդակությունը ավելի լավ ընկալել և կայացնել համապատասխան որոշում, անկախ արդեն սահմանափակման դատարանից։ Կարծում եմ, որ մեր երկիրը կամ մեր ժողովրդի մշակույթը թույլ տալիս է, որ գոնե սենց խաղաղակցիաների միջոցով ինչ-որ բաների հասնենք։ Իսկ մեզ Մայդան պետք է, մեզ Մայդան պետք է իր երկչա։ Արյունահեղություն որպես այդպիսի ոչ, բայց նախադեպը ի նկատի ունենալ պետք է անպայման։